Բանանցի երիտասարդ ֆուտբոլիստներ Հակոբ Համբարձումյանը, Ժիրայր Մարկարյանը, Գագիկ Մաղաքյանը, Էմիլ Եղազարյանն ու Աղավարտ Պետրոսյանը նախորդ աշնանից սկսեցին հանդես գալ Բանանցի առաջին թիմում։ Այսօր մենք ավելի մոտիկից կծանոթանանք նրանց, իմանալով իրենց նախասիրությունների և հետաքրքրությունների մասին։ Մանկության սիրած ֆուտբոլիստը։ Զինեդին Զիդան։ Զինեդին Զիդան։ Կարլոս։ Ռոբերտո Կարլոս։ Ռամոս։ Սիրած հակառակորդը, որի դեմ առավել լավ ես տրամադրվում։ Փյունիկ։ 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 Բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստ։ Զինեդին Զիդան։ Մեսսի։ Սերխո Ռամոս։ Ռոնալդինյո։ Ամենակատակասեր ֆուտբոլիստը Բանանցում։ Գեդեոն Ռովանես։ Հակոբ Համբարձումյան։ Ես։ Էմիլ Եղազարյան։ Քոչայան Արամ։ Ինչ մասնագիտություն կընտրեիր, եթե չլիներ ֆուտբոլը։ Աստղ։ Չեմ մտածել այդ մասին։ Լրագրող։ Չեմ մտածել այդ ուղղությամբ, բայց ըմբշամար երևի։ Բժիշկ երևի։ Սիրած ուտեստը։ Սովամթեր կամ շատ։ Հավը դուխով կնգրեց։ Քյաբալ։ Հավի դեր։ Սեզար Ակցա։ Առաջին աշխարհի առաջնությունը, որը դիտել ես։ Երևի 2006 թվական։ Մեծ։ 2002։ 2006 թվականին, երբ որ Իտալիայի հավաքականը դարձավ աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հետ խաղալու։ 2002 թվականին, որ Բրազիլիան հաղթեց։ Սիրած ակումբը Բանանցից բացի։ Ռեալ Մադրիդ։ Ռեալ Մադրիդ։ Մանչեսթեր Յունայթեդ։ Ռեալ Մադրիդ։ Ռեալ Մադրիդ։ Սիրած գույնը։ Սև սպիտակ։ Սև սպիտակ։ Սև կապույտ։ Սիրած ֆիլմը։ Նվագախմբի տաղաները։ Սիրած ֆիլմը մի վախեցի։ Կյանքու կռիվ։ Կյանքու կռիվը։ Ապացուկը մոտալ է, չէ՞։ Մի վախեցի։ Ամենից լավը։